Oriflame Beauty Award 2020 դիմահարդարման մրցույթի առաջին փուլին մասնակցել են մոտ 70 դիմահարդար Հայաստանի տարբեր քաղաքներից։ Այս փուլում 24 դիմահարդարները կմրցեն լավագույն տասնյակում հայտնվելու համար։ Անակնկալ տուփեր, անակնկալ առաջադրանք, դեկորատիվ կոսմետիկա The One Stockholm եւ անծանոթ մոդելներ, որոնց դիմահարդարելու համար աղջիկներն ունեն ընդամենը 30 րոպե։ Դիմավորեք այսօրվա 6 դիմահարդարներին։ Մարի Միրզոյան, Սյուզաննա Մարտիրոսյան, Մերի Թովմասյան, Միլենա Խաչատրյան, Տաթևիկ Սարգսյան, Այդա Մանասյան։ Եվ այսպես ներկայացնենք այսօրվա ժյուրիին. Հրանուշ Եղոյան, Ագա Քանքանյան։ Բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, շնորհավորում եմ, դուք կիսաեզապակիչ անցած 24 ընտրյալներն եք։ Դե ինչ, սիրելի մասնակիցներ, ձեր առջև աշխատանքային սեղաններին դրված են The One Art գրերը, որտեղ մենք թաքցրել ենք գաղտնի ապրանքները, որոնցով որ դուք պետք է այսօր աշխատեք։ Ձեզանից մեկը լինելու է հաջորդ Beauty Award-ի հաղթողը, մեկնելու է Շվեդիա և կնքելու է Oriflame ընկերության հետ պայմանագիր, դառնալով պաշտոնական դիմահարդար։ Այսօրվա ձեր առաջադրանքն է արևի համբույրը և խնդրում եմ կատարել օգտագործելով այս նյութերը։ Արևի համբույր կերպարը ստանալու համար մասնակիցները պետք է աշխատեն հիմնականում հայլայթերներով, բրոնզերով և սնգույով։ Առաջադրանքի համար մասնակիցները կարող են օգտագործել The One Stockholm Illuskin, The One դիմահարդարման սթիքեր, ադապտիվ երանգային հիմք The One Everlasting Sink, հոնքերի սևաներկ The One, երկարացնող սևաներկ The One Lash Extension, շուրթերի կայուն փայլ The One։ Առաջին փուլը սկսված է, ունեք 30 րոպե։ Այսօր իմ տրամադրվածությունը շատ մարտական է, նման ֆորմատով մրցույթների երբևիցե չեմ մասնակցել և չգիտեմ այսօր ինչ առաջադրանք է սպասվում, բայց պատրաստ եմ ցանկացած առաջադրանքի։ Ժյուրիներից ինձ ոգեշնչում է ամենաշատը Ագա Քանքանյանը, որովհետև նա ինձ ավելի հոգեհարազատ է և շատ վաղուցվանից եմ նրան ճանաչում։ Ժամանակահատվածը ինձ համար բավական է, քանի որ ես ունեմ երկար աշխատանքային փորձ։ Բնականաբար հուզմունքը շատ է, քանի որ ժամանակը սահմանափակ է լինելու, 30 րոպեում պետք է կատարենք աշխատանքը, սակայն կփորձեմ ամեն ինչ անել ժամանակի մեջ տեղավորվելու համար։ Նման մրցույթի մասնակցել եմ ևս մեկ անգամ, սակայն սա ինձ համար ևս մեկ փորձություն է ուժերս բացահայտելու և հաջողություն եմ աղթում բոլորին։ Ողջունում եմ բոլորին, ովքեր հետևում են այս մրցույթին։ Իմ տրամադրվածությունը շատ մարտական ու դրական է։ Մրցույթին շատ լուրջ եմ վերաբերվում ու իրոք ցանկություն ունեմ հաղթելու։ Ողջույն բոլորին, ես Այդան եմ։ Ինչպես բոլորը, այնպես ես էլ նույնպես ցանկանում եմ հաղթել այս մրցույթին, դե ինչ բոլորիս հաջողություն։ Ժյուրին բաց չի թողնում ոչ մի դետալ և ուշադիր հետևում է մասնակիցներին։ Կարծես թե մեր մասնակիցները կարողանում են հաղթահարել փորձությունը և լարվածությունը։ Սիրելի մասնակիցներ, և այսպիսով ես սկսում եմ հետ հաշվարկը, աշխատանքի ավարտին մնացել է 10 վայրկյան, այնուհետև 10-ը հաշվելուն պես խնդրում եմ բոլորը թողնել ձեր աշխատանքային սեղանները և հետ կանգնել։ Եվ այսպիսով 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, stop, stop! Տեսնենք մասնակիցները ինչպես են բնութագրում իրենց աշխատանքները։ Ինչ խոսք, սա իմ ամենանախընտրելի մեյքափներից է, քանի որ կապված է նատուրալ տեսքի հետ, իսկ ինչ բնականի մոտ է, դա իմ ֆավորիտն է։ Առաջին բանը, որ մտքից եկավ առաջադրանքը ստանալիս, դա արևածաղիկներ, և փորձեցի ստանամ արևածաղկի կերպար։ Ըստ թեմայի պետք է օգտագործենք փայլեր, հայլայթներ, ինչ որ կլուսավորի
այն հատվածները, որը որ գիտենք, որ հայրենիքը ընդգծում է։ Փորձել եմ ստանալ թաց ծովային տեսք, դրա համար օգտագործել եմ ավելի շատ վարդագույնի երանգները, աչքերին նույնպես օգտագործել եմ հայլայթեր, ինչպես այտոսկրին, իսկ շրթունքները ավելի փայլուն, այսինքն ջրային տեսք եմ ունեցել հավաքել։ Եթե ժամանակը ավելի շատ լիներ, իհարկե ավելի մաքուր կլիներ աշխատանքը։ Երբ առաջադրանքը լսեցի, այսինքն պարզ դարձավ ինչ ենք կատարելու, միանգամից առաջի միտքը եկավ մոտս, որ պետքա փայլի, արևային ինչ-որ հետաքրքիր հայացք պետքա լինի աչքերի մեջ։ Իսկ հիմա ինֆորմացիա մեր սոցիալական ցանցերում հետևորդների համար։ Քվեարկությունը տեղի է ունենալու օնլայն հարթակի վրա, այնպես որ եղեք ակտիվ, տևելու է 24 ժամ, 80%-ը քվեարկելու ենք մենք, ժյուրիներս, 20%-ը դուք։ Այնպես որ առաջ եղեք ակտիվ, քվեարկեք, մասնակցեք, կոմենտներ գրեք Instagram-ում եւ Facebook-ում։ Վերջ։ Այսօրվա 6 մասնակիցները ավարտեցին իրենց աշխատանքը։ Դու եւս կարող ես քվեարկել քո սիրելի դիմահարդարի օգտին, օգնելով նրան հայտնվել հաջորդ փուլում։ Քվեարկելու համար անցիր հղումով եւ ընտրիր քեզ ամենաշատը դուր եկած աշխատանքը։ Շտապիր, քվեարկությունը հասանելի է ընդամենը 24 ժամ։